Ողջույն ձեզ, քույրեր եղբայրներ, հերթական մեր բնագից հաղորդումն է, որը շատ հետաքրքիր է լինելու եւ տարբերվելու է մյուսներից, դրա համար առաջարկում եմ նայեք ուշադիր եւ միջև վերջ։ Երեք մի քանի օր առաջ չեմ անում, այնտեղ էլի սկսեց խոսալ այդ լեննականի հրեշը, որ երկրաշարժի ժամանակ զբաղված էր թալանով, խոսում էր բանակի մասին, իր ներդրումը բանակի կառուցման մասին եւ այլ եւ այլ։ Ուզում հիշեցնեմ այն Վազգենի չափալախները, որ կերել ես ու այդ սուտասան մարդը այնպես բաներ էր խոսում, այնպես բաներ էր շուրջ տալի, որ ճիշտ ասած զարմացած եմ։ Չեմ ուզում դրա անունը տամ, որովհետեւ ինքը այդքան չկա։ Ինչ որ սկսեցին խոսել, որ 44 օրվա պատերազմի ժամանակ իմ միջոցով Ռուսաստանի Դաշնությունը փորձում էր ազդել, որ մեզ համոզել, որ պատերազմ չի լինելու, բայց մենք ունենք տեղեկություն, որ պատերազմ լինելու է։ Ուրեմն, գիտեք, մեր երկրի համարյա բոլոր ղեկավարներն շատ հետաքրքիր էր, սեփական հետախուզության չէին հավատում։ Շատ հետաքրքիր էր։ Ասենք, եթե ես եղել եմ 10 տարի հետախուզության պետ, եւ երբ որ ինչ-որ բան էինք գտնում, զեկուցում էինք, իրանք սկսում էին ինչ-որ ստեից, ընդեից տարբեր արտասահմանյան երկրներից եւ ոչ միայն Ռուսաստանից, այդտեղ ուրիշ երկրներից սկսում էին ճշտել։ Տենց տեղեկություն նրանք ունեն, թե չէ։ Եթե ասում էին չէ, մեր տեղեկություններին չէին հավատում։ Այս ժամանակ, երբ որ ես խորհրդականն էի վարչապետի, ես զբաղվում էի նման հարցերով եւ կատարում էի մեր երկրի վարչապետի պահանջներն ու հրամանները։ Երբևիցե ոչ մի երկիր ինքը չի դիմել մեզ ինչ-որ բան ճշտելու, կամ առաջինը ինքը ոչ մի տեղեկություն չի փոխանցել, միշտ դիմել ենք մենք, ես դա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Եվ դեռ պատերազմից առաջ 44 օր հետո իհարկե բազմիցս տարբեր պաշտոնատար անձինք ուղիղ իրենց կապով դիմում էին այդ թվում Ռուսաստանի Դաշնությանը, ամերիկացիներին էին դիմում, վարչապետը ինձ էր խնդիր դնում, բա մի հատ դիմի հարցերա պատերազմ մնելու է թե չէ, ուրեմն ես միշտ ասել եմ վարչապետին եւ մյուսներին, ով ինձ դիմել են, որ պարոնայք հավատացեք սեփական հետախուզությանը եւ սեփական տվյալներին, որտեղ ինքս եղել եմ այդ վիճակում։ Նույնը եղել է 16 թվականից։ Երբ որ մենք զեկուցում էինք, մենք ասում են նա Բակո Սահակյանի ելույթը նայեք, դրանից մի 10 օր հետո, որտեղ ինքը ասում է մենք չհավատացինք մեր հետախուզությանը, ասինք սուտ է, որովհետեւ բոլորը, նորից եմ ասում, բոլորը, ինչքան ես եղել եմ հետախուզության պետ, միշտ մեր տեղեկությունները փորձել են ճշտել արդ երկրների միջոցով ու ասեմ դա պայմանավորված էր ինչ որ հանգամանքներով։ Առաջինը կար միջպետական պայմանագիր ինֆորմացիայի փոխանակման մասով, այդ թվում գաղտնի ինֆորմացիայի փոխանակման մասով, դա իհարկե ենթադրում է, որ դու ունես ստրատեգիական ընկեր եւ համագործակցություն է այդ թվում այդ ոլորտում, հետախուզական ոլորտում, դա համար ինչ որ եթե մեկը դրա մեջ աշխատում է, այդ համագործակցությունը կարգավորելու կամ եւ ինքը կատարում է այդ պայմանագիրը եւ կատարում է այդ պահին այդ երկրի ղեկավարի հրաման։ Բացի դրանից, եթե մեկն ուզում է իմանա ով է իրական մարդը, ով մի քանի պետությունների կողմից գտնվում է եւ համարվում է որպես ազդեցության ագենտ, ապա դա մեր երկրի ղեկավարն է։ Եթե այդպես չի, թող ինքը ուղղակի բացատրի, ընդհանրապես բացատրի։ Ոնց եղավ, որ արտգործնախարար նշանակվեց Արարատ Միրզոյանը, բայց միջև այդ պաշտոնակատարը Արմեն Գևորգյանն էր։ Թող ասի, ինչի չնշանակեց Արմեն Գևորգյանին։ Ու կտեսնենք ով է գտնվե ազդեցության տակ։ Եթե շարունակեցին, ուրեմն ես պատմելու եմ այն ինչ որ եղել է իրականում, երբ որ ինքը 21 թվականին հաղթել է եւ խոսում են ինքնիշխան կառավարություն, ոչ այն ժամանակ ա եղել ինքնիշխան կառավարություն, ոչ էլ հիմա է ինքնիշխան կառավարություն։
Դրա համար թող ընդ երկեր չերքեն։ Բացի դրանից ես ուզում եմ ձեզ արդեն սկսեմ ներկայացնել, քանի որ իրենք անցել են ամբողջ կարմիր գծերը եւ ներկայացնել, որ դեռ 20 թվականին օգոստոսի 14-ին դե ինքը գիտեք WhatsApp-ներով էր սիրում շփվել։ Իմ մոտ կա այդ WhatsApp-ի սկրինշոթը, որտեղ օգոստոսի դեռ 14-ին ես իրենց զգուշացնում եմ, որ լինելու է պատերազմ։ Ու այդպես եղել է անձնական շփումների ժամանակ մի քանի անգամ։ Եվ քանի որ ես մի քանի անգամ նկատեցի, որ այս մարդը սկրինշոթեր է անում, ես սկսեցի այդ թվում ինքս դրանով զբաղվել իր հանդեպ եւ բոլոր մեր խոսակցությունները ձայնագրված իմ մոտ կա։ Եվ երևի թե եկել է ժամանակը, որ մենք այդ ձայնագրությունները սկսենք տարածել։ Այդ թվում, երբ որ ես իրեն ասել եմ, երբ որ հեռախոսով իրեն ասել եմ, որ առաջարկում եմ հավատալ սեփական հետախուզության, այդ ձայնագրություններ կա։ Դրա համար բոլոր սկրինշոթերով, բոլոր ձայնագրություններով կապ չունի հեռախոսով եմ խոսացել, թե կաբինետում եմ իր հետ եղել։ Ես պաշտպանվելու համար ստիպված եմ եղել դա անել, հետո ես հետախուզության պետ եմ։ Իմ հետ չի կարելի ինձ կներեք զապիս անել, որ ես ի պատասխան զապիս չանեմ։ Ես զգում եմ, երբ որ ինձ ձայնագրում են։ Իսկ ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանին, մենք էլի ունենք տվյալներ։ Մենք ունենք Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատան աշխատակիցներից մեկի զեկույցը իր վերադասին, որը զեկուցում է, որ դեռ 99 թվականին Նիկոլ Փաշինյանը լինելով արդեն հայկական ժամանակ թերթի գլխավոր խմբագիրը հավաքագրվել է այդ երկրի հետախուզության կողմից եւ իր միջոցով ազդեցություն են գործել Հայաստանի Հանրապետության իշխանության վրա եւ միաժամանակ հայտարարել են գաղտնի տեղեկություններ, որի դիմաց Նիկոլ Փաշինյանը գումարներ է ստացել, փաստաթղթերը այստեղ դրած են։ Ճիշտ է, ինձ կասեն ինչի դուք նախկինում չեք բաները, ուղղակի փաստերը նոր են մեզ հասել եւ փաստաթղթային տեսքով այստեղ կան, հետաքրքիր բնութագիր կա այդ դեսպանատան աշխատակիցի կողմից, որ տալիս է նրա մարդկային այսպես գնահատական բնութագիր, հետախույզները, ասենք իրենց ագենտների մասին, երբ որ հավաքագրում են այդ ագենտներին, այսպես կոչված վերբովկա են անում, այսպես իր կերպարի նկարագրումն են ներկայացնում վերադասին ու շատ հետաքրքիր է այստեղ ներկայացված Նիկոլ Փաշինյանի կերպարը։ Նա գրած է, որ ունի ցածր մարդկային ինչ որ չափանիշներ, ահա որ ինքնասեր է, անազնիվ է, ժլատ է։ Ես թարգմանություն ունեմ, չեմ ուզում հիմա կարդամ ամբողջովին։ Ունի հոգեբանական անկայուն վիճակ։ Եվ վերջում եզրակացություն են անում, որ հենց այդպիսին նա իրենց էլ պետք է։ Եվ առաջարկություն, որ ոլորտներում իրեն կիրառեն, որի դիմաց պարբերաբար մուծեն գումար։ Ես երևի թե ասում եմ, գուցե եկել է ժամանակ արդեն սկսեմ հրապարակել այդ փաստաթղթերը, հրապարակել այդ ձայնագրությունները, մարդիկ սրբություն չունեն, արդեն ընտանիք են մտնում։ Սա խոսում է հետագա այդ բոլշևիզմի, այդ Լենին պապի հոգեբանությունը, որը որ ցավոք սրտի պետք է ասեմ, որ շատ գրագետ օգտագործվում է, քանի որ մեր հանրության դեռ մի մասը ապրում է ապրել է սովետական միության ժամանակ եւ մենք այն ժամանակ մտածել ենք, որ բոլոր բուրժուйները մեր թշնամիներն են։ Եվ իրանք այդ ոլորտով, այդ բանով իրանք շարունակում են։ Ես նորից կոչ եմ անում մեր ժողովրդին։ Եղեք մեր հետ, պայքարեք այս անարակների դեմ։ Չեն սարքել իրենք ոչ մի բան, չեն գնել իրենք ոչ մի զենք։ Ես ունեմ փաստեր, որը հետո կներկայացնեմ, որ 8 միլիարդ իրենք չեն ծախսել զենքի վրա, որ սոցիալական վիճակը Հայաստանում բավականին ծանր է, գնալով ամեն ինչ թանկանում է, ու ինքը ամեն ինչ տալու է
թուրքերին, իսկ մենք պայքարելու ենք դրա դեմ, քանի որ ազգեր, որոնք ընկնում են ճակատամարտում, նորից բարձրանում են, բայց ազգեր, որոնք հանձնվում են, վերանում են, շնորհակալություն։